Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ, այս տեսանյութը նկարելուց չեմ կարող վրդովմունքով չխոսալ, որովհետև քաղաքային ապաշնորհ ապիկար կառավարիչները չեն կարողանում հասկանալ ծախսերի առաջնահերթությունը և երկրորդայինը որն էր։ Հիմա ես գտնվում եմ 14 Մսուր մանկապարտեզի դիմաց, սիրելի հայրենակիցներ, մի մանկապարտեզի, որը որ դեռ 2008 թվականից երրորդ կարգի վթարային կարգավիճակ են տվել այդ մանկապարտեզի։ Իրականում Կիլիկիա թաղամասում կա գործող մանկապարտեզ, որը որ գտնվում է վթարային շենքում և շատ քիչ այնտեղ երեխաներ են հիմա տեղակայված և որպեսզի հասկանաք, մոտավորապես տենց շատ փոքր բնակարաններում է տեղակայված մանկապարտեզը։ Եկեք գնանք մի հատ ցույց տամ վրդովմունքս։ Մանկապարտեզը կիսանկուղային հարկում է գտնվում, տեսեք, կիսանկուղային հարկում։ Այս մանկապարտեզի տարածքն է։ Ես հատուկ ներս չեմ մտնում մանկապարտեզ, որտեվ երեխաների ժամն էր, չեմ ուզում երեխաներին խանգարած լինել, բայց ինչն է հետաքրքիր, որ այս տարածքից կանալիզացիաները պարբերաբար ամեն անձրևներից հետո հելնում լցվում է մանկապարտեզ, այս մանկապարտեզի շենքն է, սիրելի հայրենակիցներ, և մեր երեխաները ստեղ են մնում։ Նայեք, եթե խիճս կորցնեմ, սենց կքանդեմ, կբլվի, կթափվի, կամ կարող եմ սենց պոկել, նորից տեղը դնել։ Իսկ ներսում մեր երեխաները քնում են, հասկանում եք։